template ֆունկցիաներ, template class-ներ, ընդհանրապես հասկացել ենք ինչա template սպեցիալիզացիան, բայց հարց չենք տվել, էլի, որ կետում կարող օգտագործվի template սպեցիալիզացիա։ Հիմա տեղափոխվում ենք մի հատ նոր pool, որտեղ օգտագործվում են խիստ template-ներ։ Այսինքն template-ները հասկանալու ժամանակ, բացատրելու ժամանակ ձեզ պարզ դարձա, որ ինքը compile time կատարվող գործողություն է։ Այսինքն որ բաժանենք սենց ծրագրի կատարման pool-եր, որպես այդպեսին գիտենք, որ բաժանվում է երկուսը, ճիշտ է, compile time ու run time։ Իրականում շատ կարող խճճվեք կոդը գրելուց կամ ծրագիրը աշխատացնելուց, նկատել եմ, որ դեռ full չեք պատկերացնում այդ երկուսի տարբերությունը, այսինքն ծրագիրը run է տալիս, ինչ է կատարվում, run time կատարվեց թե չէ, ծրագիրը compile-ը անում, ոնց է տեղի ունենում, ինչ գործողություններ է տեղի ունենում։ Ուրեմն compile time գործողությունները ունեն իրենց error-ները, գիտեք, որոնց մասին հոգում է compilator-ը, որոնք մենք սիրում ենք։ Իրականում compile error-ները շատ լավ բաներ են, զուտ տեսողական, դու հասկանում ես ինքը ինչ սխալ բերես, որ կետում սխալ բերես, տողնա նշում եւ այլն եւ այլն, կախված compilator-ից, նույնիսկ կարող ասի տիպի ինչ սխալ ունես, որը բավականին օգնում է։ Runtime error-ները բավականին բարդ է վերցանելը, այսինքն error վերցանելը, հասկանալ, որ կետում ես սխալ կատարել։ Դրա համար օգտագործվում են debugger-ներ, դրա համար օգտագործվում են ձեր սահմանած debug ֆունկցիոնալը, այսինքն կարող շատ հանգիստ define-ով կատարեք դա կամ ավելի primitive cout-ների օգնությամբ, հուսով եմ սաղոթել տենց արել եք, էլի, հասկանալու համար, թե որ կետում է crash-ում ձեր ծրագիրը։ Հիմա այդ ամենի չի ապահովում OS-ը, այսինքն OS-ի տեսանկյունից դու պետք է այդ սխալը գտնես։ Ինչ սխալներ կարող լինի, օրինակ հիշողության ինչ-որ տարածքի դիմում, որը հասանելի չի ձեզ կամ OS-ին այդ կետում։ Սա լավ է, սա վատ է, error-ի տեսանկյունից էլ։ Հիմա մենք հասկացանք, որ template-ների օգնությամբ կարող ենք compile time ինչ-որ գործողություններ կատարենք։ Հետևաբար մտածելակերպով կամ մեր արդեն զարգացվածությամբ լեզվի տեսանկյունից կարող ենք մտածենք հետևյալ, որ կարող ենք compile time ինչ-որ գործողություններ կատարենք, որոնք լոգիկա են արտահայտում։ Դա ընդհանուր անվանում ունի, կոչվում է template metaprogramming։ Առաջին բանը, որ Google-ում հենց մանգա առանց գրքերի էլ, չնայած գրքերում էլ առաջինը դա նշվում, գրեք template metaprogramming, ընտրանեք, առաջի բանը, որ բերելու է, դա ֆակտորիալի հաշվարկումը, որը ձեզ տնային էր հանձնարարված։ Ֆակտորիալի հաշվարկումը compile time։ Հիմա կփորձենք դա լուծել։ Ինչ է իրանից ներկայացնում type trace-ը, գրադարան, որտեղ գոյություն ունեն ֆունկցիաներ, ֆունկցիաները ասվածը հենց ֆունկցիա կարած դիտարկես իրանց, որովհետև իրանք sense տնած ֆունկցիա են դառնում, հիմա արդեն դարձել էլ context switch նորիվ։ Այսինքն իրանք տալիս են ինչ-որ սահմանափակումներ կամ ստուգումներ compile time, կլինի տիպերի կամ այդ տիպերի արժեքների հետ կապված, նույն այդ is void ֆունկցիան, որը որպես էլի տնայիններ հանձնարարված, կամ is polymorphic, որը բոլորը հենց էսի էիք օգտագործը, պետք է իրականացնեիք հենց էսի, բայց դուք օգտագործել եք հենց էսի, այսինքն std is polymorphic էիք արել ինչ-որ ֆունկցիայի մեջ ստուգելու համար, արդյոք այդ տիպը դու չես էլ ուղարկի տնային, հա, այսինքն իր իսկական տեսքը էս է, էլի, is polymorphic, որը դուք պետք է իրականացնեիք, նույնը is void-ին է վերաբերվում։ Հիմա ֆակտորիալի հաշվարկումը ու էլի շատ լիքը type trace-ներ կա, իրանք իրականում առանձնացվում են կատեգորիաներով, նույնիսկ ընդ գոյությունի primitive type trace-ներ, գոյությունի տիպի ստուգման type trace-ներ եւ այլն եւ այլն։ Հիմա սա մաքրեմ ֆակտորիալի հաշվարկումը compile time։ Ասում ենք օգտվում ենք template-ներից, որպեսզի գեներացվի կոդ, որը compile time հայտնի, այսինքն ֆակտորիալը որպես այդպեսին, երբ որ մենք G++ ենք անում, ինչ որ անում կետ CPP, ինքը արդեն պետք է այդ կետում հայտնի լինի արժեքը, պատկերացրեցիք, այսինքն գրում եմ template
Type name տեղ չեն գրում, որովհետև ինչ որ թվային արժեք պետք է անենք, non type պետք է անենք, non type իրար հետ անցել ենք, ճիշտ է, template-ները ունեն non type, որը կարա լինի integral տիպեր, նույն enum կարա լինի, նույն pointer, reference, int, float կարա լիներ, float-ը որ integral տիպ չէր. Struct եմ հայտարարում ինչի համար, որպեսի բան լինի, էլի, այդ visibility modifier-ների հետ գործ չունենանք, public private. Հայտարարում ենք enum. Եթե տեսնում եք, ստեղ value-ն միանգամից գրում եմ, այսինքն struct factorial-ի value։ Դուք գիտեք, որ սովորական enum-ը կամ old style enum-ը որպես այդպեսին, ինքը ոնց որ scope-ում որ գտնվում է, չունի այդ scope-ը, այսինքն դուրս է գալիս այդ scope-ից։ Եթե գրեմ enum menum, main-ում ես կարամ հայտարեմ int x-ը հավասարել 1։ Սա old style enum-ի մասին է խոսքը։ Պետք չի նշեմ menum-ի 1-ը։ Պարզ է, չէ՞։ Ինքը old style enum-ը, հին enumeration type-ն է, scope-ի խնդիր չունի։ Եթե ուզում եք ավելի գրագետ լինի այս ամեն ինչը, գրագետ ասվածը ավելի պարզ է, ես եմ կոդ գրողը, ես եմ այս լոգիկան տալիս, սխալվելու հավանականություն չկա, բայց կարաք enum class օգտագործեք, որը ստեղ անիմաստ է, էլի։ Հայտարարեցի enum, որը value ունի ու արժեքավորված։ Նորմալ է, չէ՞, երբ որ ես enum-ի ինչ որ իմ ստեղծած տիպի համար, իմ անունի համար արժեք եմ տալիս, ոչ թե default եմ բանանում։ Եթե default թողնեմ, ինքը 0 է դառնալու։ Հիմա եկեք ստեղծենք մի հատ main ֆունկցիա։ Ոչ cout եմ անում, ոչ բան եմ անում, որ խիստ compile time ամեն ինչը կատարվել է, կոպիտ ասած, սա compile time-ը գեներացվում։ Համել հարց, կարաս նենց անես, որ factorial-ի արժեքը տպես compile time, բացի աշխատացնելուց, այսինքն մենք գիտենք, որ էսի աշխատելու է compile time, cout անեմ, դա արդեն runtime-ը, ճիշտ է։ Հայտարարել եմ factorial, փոխանցել եմ non-type-ը, ճիշտ է, չեմ կարա հայտարարեմ սենց int x, հավասար է 4, փոխանցեմ ստեղ x, դու գիտեք, չէ, բայց constant լինի կարա, պետք ինքը compile time հայտնի լինի, դրա համար եմ ասում, ինքը որ հայտարարում ես, ինքը evaluate-ը ալնում runtime, ոչ թե compile time։ Հիմա ինչ է տեղի ունենում, մենք գիտենք ոնց է գեներացվում կամպիլատորի տեսանկյունից, template սպեցիալիզացիա ունեցող, template argument ստացող class-ները կամ structure-ները, այստեղ էական չի։ Եթե structure-ը է, դա չի նշանակում, որ class չի կարա դառնա։ Հա՞։ Լրիվ չի, իհարկե լրիվ չի, հա։ Հիմա ո՞նց է գեներացվելու։ Ստեղծվել է մի հատ template սպեցիալիզացիա, ճիշտ է։ Ինչի համար։ 3-ի համար։ Ու enum match-ը value-ն վերագրած երկուսը մեզ մոտ չկա, ցած տենց գեներացվել է մի հատ երկուսի համար, գեներացվել է հետո մի հատ 1-ի համար, այդքան չգրեմ։ Գեներացվել է 0-ի համար, գեներացվել է -1-ի համար, ու տենց միջև 1024։ Ինչի 1024, տենց մի հատ հենց խնդիր կա, այսինքն երբա պարզվել այդ template-ի խորությունը կամ երբա այս ընդհանրապես titrate-ի գաղափարը առաջ եկել։ 90-ականների տենց վերջերին կարծեմ ծրագրավորող տենց կոմիտեին դիմելա, որ ինչ-որ խորության դեպքում սրան ռեկուրսիա անվանել է մի քիչ սիրուն չի, ինչի համար սիրուն չի, որովհետև ռեկուրսիան ինքը ռանթայմ գործողություն է ու դու ֆունկցիայի գործողությունը ու մենք աշխատում ենք խիստ compile time, էլի։ Ռեկուրսիա սխալ ասված է, բայց error-ը հենց տենց էլ տալիս է, կարծեմ։ Սենց մի հատ error է ստանում, որ քո template ռեկուրսիայի խորությունը 1024-ը գերազանցել է։ Fatal error-ը ապրեսը։ Ու տես նկարը comment-ով, էլ։ Հետևաբար մեզ պետքա ինչ base case-ա պետք, այսինքն կանգառի պայման, շուտ բազային, որը մենք գիտենք, որ կարանք շատ հանգիստ իրականացնենք template սպեցիալիզացիայի օգնությամբ։ Այսինքն ինչ որ կամպիլատորը գեներացրած ընդ մեր արժեքը փոխանցելու դեպքում մենք կարանք դա 0-ով նույնիսկ սահմանենք։ Ստեղ enum-ը իրականում պետք էլ չի անուման ունենա, որովհետև մեզի խիստ պետքա value-ն, մեզ պետքա այդ value-ն օգտագործենք այս factorial-ի հաշվարկման համար, ուրիշ բան պետք չի, այսինքն եթե մենք ունենանք ուրիշ միջոց
որպես այդպեսին, որը կարանք օգտագործենք որպես compile time կատարվող, դե հիմա գիտեք, որ գոյություն ունի։ Եսի միջև C++ 11-ն եմ գրում։ Սա C++ 03 98 կամ հակառակը, այդ միջև դա է կատարվել, ինչու կատարվել է, էլի։ Հիմա հետևաբար, այսինքն գալիս է 0-ի case-ը տենում, 0-ի case-ը ունես հայտարարած, ինքը value-ն արդեն արժեքավորվելով հետ է գալիս, կանգնում է value-ն նրա վրա, որ ստացվում է 6։ Այսինքն compile time, երբ որ ես սա հայտարարում եմ, գնում եմ G++ factorial .cpp .cpp, այս 6-ը արդեն հայտնի է, ինքը այս կոդի փոխարեն այս 6-ը արժեքը արդեն դնելու է։ Հիմա ես հենց այդ եմ ասում, կարանք ինչ-որ միջոցով այս 6-ը արտացենք առանց cout-ի։ Ինչի համար? Որտեղ compile time կատարվողը ու static assert-ի օգնությամբ, եթե չեմ սխալվում, սենց մի հատ կոդ կարած գրես, էլի static assert, ինքը assert նշանակում է ինչ-որ մի բան error բան անել, էլի ուղարկել։ Այսինքն compile time ինքը կտպի քո factorial-ի արժեքը։ Հիմա եկեք մի հատ օրինակ ֆակտորիալի ավելի մոդեռն եղանակով անենք։ Երկրորդ օրինակը, երբ որ արդեն C++ 11-ից դուրս է եկել constexpr հասկացողությունը, որը մեզ հնարավորություն է տալիս ունենալ կոդ աշխատացնելու, այսինքն ունենալ ֆունկցիա, որը կաշխատի compile time, բայց ինքը չի երաշխավորում։ Նույն հետո 14-ից դուրս է եկել if constexpr-ը, որը նույնիսկ պայմաններ կարա ստուգես, գոյություն ունի նաև ցիկլային գործողություններ, որը էլի կկատարվում է compile time, շնորհիվ constexpr-ին։ Հիմա պատկերացրեք հետևյալ ֆունկցիան։ Մի տողով սիրուն կոդ դառավ։ Ու սա էլ է կատարվելու compile time, որովհետև օգտագործել են constexpr։ Որպեսզի 100% համոզված լինեք, կարա կօգտագործեք const eval, մեծ ինքը C++ 20-ից նոր կարող եք օգտագործել։ Այսինքն compile անես այս կոդը 11-ով, compile չի անցնելու, error-ը տալու, ասելու է կարող է նկատի ունես constexpr, ոչ թե const eval։ Ի տարբերություն constexpr-ի, const eval-ը եթե չաշխատեց compile time, քեզի error-ը տալու, էլի։ Այսինքն չի աշխատելու, իսկ constexpr-ը գիտեք, որ կարա աշխատի եւ չաշխատի, այսինքն երբ որ compiler-ը հասկանում է, որ չի կարող գեներացնի այդ կոդը compile time, թողում է OS-ի հույսին, այսինքն կոմպիտասից կամպիլացիա անում, տալիս է OS-ին, էլի, որ runtime կատարվի այդ գործողությունները։ Հաջորդը is void-ն էր։ Էլի struct եմ գրում, կարա շատ հանգիստ class գրեք public visibility-ով, լրիվ ամեն ինչը okay կլինի, էլի։ Հայտարարում եմ էլի n-ը, որովհետև compile time գործողությունը, այսինքն ցանկացած ինչ տիպ գա, սա false-ը։ Չէ՞։ Եթե ես ես is void-ը conscious int-ով is void-ը conscious int-ով ու իրա value-ը տաս, տալու է false։ Ինչ փոխանցեմ ես կետում, արդեն սա false-ը լինելու իմ համար։ Այսինքն սրա համար պետք է մեզ մի հատ case, որը կլինի void-ի համար true։ Հիմա երբ որ ես ուղարկեմ void, ինքը տալու է true, այսինքն պարզեցի ես։ Արդեն ձեր համար այդ պատկերը կառուցվում է, ոնց կարաս տիպի ստուգում կատարես, այսինքն նույնը կարամ int-ի համար անեմ, նույնը կարամ double-ի համար անեմ եւ այլն եւ այլն, pointer-ի համար անեմ։ Ուրեմն տնային աշխատանք իրականացնում եք is fundamental, իրականացնում եք is same, սա բայց նորմալ կաշխատի բոլոր case-երում։ Ով էր գրել is void-ը, որ ասաց, հա Լիան ասաց, որ const-ի դեպքում էս չի աշխատի, որ իրականում չի աշխատում, այսինքն եթե նայեք իրական std is void-ը, ինքը const-ու, հա, const volatile բաները չի գցում, էլ այսինքն cv qualifier-ները ասես դնաս մնում, այս երկուսը մի 15-20 րոպեում կանեք երևի, այն վերջինը չգիտեմ։ Is polymorphic, էլի struct virtual destructor-ով, այսքան բան, ու այն ամը իհարկե value, չէ, հիմա ճիշտ է այս կոդը class-ների դեպքում, այսինքն եթե ես ունենամ մի հատ class person, որի մեջ ունենամ virtual,
վիրտուալ դեստրուկտոր, նու պատկերացրեք ես իրականացումը կամ, ու ունենամ կլաս, մլաս, հիմա երբ որ ես տամ ես իսպոլին պերսնը ինչ է կատարվելու, ժառանգը դեն, ճիշտը, սենցտեն ես ժառանգելու է այդի, ինքը իրար հիմա նայք, եթե դու գրում ես կլաս A ու գրում ես կլաս B, B-ի մեջ գրում ես վիրտուալ դեստրուկտոր, բայց ատելա վիրտուալ դեստրուկտոր, լրիվ ոքի է, չէ, այսկեն դու ունենաս վիրտուալ վունքթյա, էլ սահմանաս վիրտուալ վունքթյա, լրիվ ոքի է, դեզի չի խանգարում, հետևաբար, սա ունենումա վիրտուալ պոյնթեր, սա ունենումա վիրտուալ պոյնթեր, սայզերը հավասարեն, մեկա վերադարձում, վելում թրույա, հիմա դիտարկենք մլասի դեպքը, երբ որ թրու չի, մլասը գալի ժառանգումա դեյից, ծրանը վիրտուալ դեստրուկտորը հայտարարվում, դեն ավելի մեծը քան ստեն, այսկան չապերով, հիմա էական չին, դե կարաս 600-ը կոդի արտահայտություն ունենաս իրա member ֆունկցիաներով, իրա member data-ներով, այդ ամեն ինչը ասես տես դեթ ժառանգումա, այսինքն իրա այդ մի կտորը, որը կարա ավել լինի, մենակ էս վիրտուալությունն է, դու ստուգում ես դա ու վсё, արդեն այդքանով կարաս ասես իրանք պոլիմորֆիկ են թե չէ, ճոգիր, սա իրականում մի քիչ վատ է, ինչի համար է վատ, որովհետև int փոխանցելու դեպքում էս ֆունկցիան ինքը չի աշխատի, որովհետև int-ը int-ից չես կարա ժառանգես, բայց կա սրա համար լուծում, սպեցիալիզացիա, ու այս սրա լուծումը դուք կլուծեք, որտեղ օգտագործելու եք իս ֆունդամենտալը, այսինքն կգրեք մի հատ իս ֆունդամենտալը, հետո որպես սպեցիալիզացիա կօգտագործեք իս ֆունդամենտալը սրա մեջ, move semantics, բառը երևի բոլորի ծանոթը, բոլորդ առաջվել եք, բոլորդ մեկ անգամ գոնե շոր գործողություն կատարել եք, հիմա ինչ կոդ որ գրում եմ, ինքը do move semantics, այսինքն միջև 11-ը C++ O3-ով կամ 0-3-ով ոնց ուզում եք ասեք, որտեղ գոյությումներ մենակ copy semantics, պատկերացրեք հայտարված ունենք ինչ-որ std string, ստրը անունով ունենք վեկտոր string-ներից, աստեղ std-ն բաց թողնեմ, բայց դուք գիտեք, որ դա մենք սիրում ենք դնել, ինչ հա տեղի ունենում հիշողության տեսանկյունից, ով կարա ասի, երկու ես կոդը, ինտ մեին, իրականում հիշողության տեսանկյունից ինչ հատ տեղի ունենում, ստեղծվում է մի հատ ստրը, որը ցուցատալու մի հատ դատայի վրա, ճիշտա, ստրինգի վրա, լիտերալա ստրինգը, ոնց ուզում եք իրան դիտարկեք, այսինքն էսի stack heap sense դիտարկեք էլ, սա pointer-ը, ու ստեղծում է մի հատ vec, որը ցուցատալի ոչի բանի վրա, զրոյա, ճիշտ է ինքը, ստես կետում, հաջորդ կետում ռեզերվ եմ անում ինչ-որ իրեք չափով, ստեղ գիտեք ստեղծվում է այս իրեք չափը, այսինքն քեփը դառնում է իրեք, ու վեկին pushback եմ անում իրա ֆունկցիոնալից է, էլի pushback-ը գիտեք իրականացրել եք, ստրան ինչ հատ տեղի ունենում, ստեղ կոպիա լինում, սա կա, հաջորդ կետում, որ ես cout եմ անում, ստրան ամեն ինչ նորմալ է, ստրը ի սայզի հետ ամեն ինչ նորմալ է, տեղի ունեցեք կոպի, աշխատել է վեկտրի կոպի կոնստրուկտորը, հիմա պատկերացրեք հետևյալ դրվագը, std string վերադարձնող get ֆունկցիա ունեմ, որը return-ն է անում էլի data-ն, ինչ-որ
Հիմա հաջորդ էս կետում եկեք վեկտորի մեջ pushback անենք գետը որպես ֆունկցիայի կանչ, որը կվերադարձվի pushback-ի մեջ։ Ինչ տեղի կունենա, ով կարա ճիշտ պատասխան տա հստակ։ Կոպի եղած վերադարձվածը R value-ա, ճիշտ է դառնում, ինքը պետք է sense թնես տմպը ստեղծի, դրա մասին ես ասում։ Այսինքն ստեղծում եմ այդ temporary, որի մեջ պահվում է այս գետի վերադարձվող արժեքը, տմպն փոխանցվում է մեր վեկտորին, որպես կոպի, էսի ջնջվում է, ճիշտ է հաջորդ կետում, մաքրվում է, այսինքն temporary ունես, այս կետ ստորակետից հետո ինքը մաքրվելու է։ Սա գաղափարն է կոպի սեմանտիկի, այսինքն բազմաթիվ ծանր գործողություններ, որոնց արդյունքում, այսինքն ինչ-որ հիպիս տարածք ես վերցնում, կոպի ես անում, իսկ դա մենք գիտենք, որ memory allocation-ը բավականին բարդ գործողություններ կարելի է իրանից ներկայացնի։ C++ 11-ում դուրս է եկել արդեն move semantics-ը, որը ապահովում է, տալիս է հնարավորություն խուսափելու սենց ավելորդ ծախսերից։ Ոնց է դա ապահովում, այսինքն գոյություն ունի սինտաքս, գոյություն ունի move constructor հասկացողություն, որը վեկտորի համար իրականացված է հետևյալ ձևի։ Ենթադրենք վեկտոր, որը ստանում է վեկտոր reference. Նու եկեք կոպին էլ գրեմ, որ տարբերակենք իրա օգտագործումը, const vector, ճիշտ է, մենք հասկացանք, որ սա խիստ նշանակում է r value, սա universal reference չի, ճիշտ է, universal reference երբ է լինում, template-ների ժամանակ, սա r value է։ Այսինքն, եթե ես չունենամ copy constructor, փոխանցեմ l value, ինքը բան չի լինելու r value-ի հետ, դա շատ լավ պատկերացնում եք, r value ստացող ֆունկցիան բան չի լինում, այդ արգումենտը, այդ պարամետրը l value-ի հետ։ Հա, ստող ավել են դրել, պես սենց էլ կարա լինի։ Ու կարելի է սա նաև ինչ խնդիր կարա դի լուծի էլի, հետագայում հեսը կնայենք։ Ստանում ենք, ունենք move constructor, ունենք copy constructor, մեկը ստանում է r value, մեկը ստանում է const l value reference։ Հիմա, երբ որ ես կանչում եմ կամ կմպել եմ անում C++ 11-ով, այսքն G++ minus std C++ 11, ճիշտ է, անունը ակետ CPP թոլինի։ Եվ որ կմպել եմ անում սենս, տեղի անենում ինչ։ Ինչ է տեղի ունենալու ես կետում, եվ որ ես վերադարձնում եմ r value ու փոխանցում եմ ես իմ pushback ֆունկցիային։ Նու պատկերացրեք, ընդեղ գրել եմ կոնստրուկտորը, սենս տենես pushback-ն էլ ունենալու move ստացողը, այսինքն եթե pushback-ը սովորական միջև 11-ը ստանում է const reference, ընդեղ կստանա արդեն էլի ինչ, այսինքն universal reference, չէ, թե չէ, չէ, դու է universal այսի, թե չէ, ինչ է տեղի ունենալու, ֆունկցիան կանչվելու է, ֆունկցիայի վերադարձվող արժեքի համար տմպն ստեղծվի էլի, ճիշտ է, ու ոչ թե copy արվի այդ ամեն ինչը, այսինքն տմպն ոչ թե սենց ստեղծվի copy արվի, այլ տմպն փոխանցվի հենց ստեղ, կլանի այդ ամեն ինչը, move սեմանտիկայի հիմնական գաղափարը այդ է, copy-ն ասած կլանում ես քեզ եկող օբյեկտը, նույնիսկ Josephus-ը ունի սենց մի հատ արտահայտություն, որ ասում է move-ը կատարում է հետևյալ գործողությունը, երբ որ քեզ տվյալ արժեքը էլ պետք չի, այսինքն դու չես օգտագործելու այդ օբյեկտը, որը move-ես անում։
Բայց հետո հեսա ընթացքում կհասկանանք, որ move ընդհանրապես move գործողություն չի լանում։ Այսինքն այդ բանը, պարադոքսը դուք անցած դասին էլ նույնիսկ իմացաք, որ move-ը բանը 2 ամպերսանտը չի նշանակում, որ ինքը միշտ R value-ա։ Պարադոքս է, չէ՞, այսինքն դուք գիտեիք, որ ինքը միշտ R value reference-ա, բայց ինքը հանդիսացավ համ L value reference, համ R value reference նայած կոնտեքստից, եթե template-ը իր օգտագործում։ Նույնը ստեղա կատարվելու, հեսա կբացատրեմ։ Ուրիշ կան move semantics-ի մեջ խորանում ես, ու նույն perfect forwarding-ի հետ մեջ խորանում ես, այդքան հասկանում ես, որ խորանալու տեղ կա, էլի, բայց բարիեր գոյություն ունի, որտեղ արդեն ամեն ինչը կարաս հասկանաս ու ասես, օքեյ։ Հիմա պատկերացրեք, ես գետը վերադարձում եմ, այսինքն այդ data-ն միանգամից ստեղ է ստեղծվում։ Ֆունկցիայի կանչից հետո այս TMP-ն չկա էլ։ Այսինքն որպես այդպիսին TMP-ը ստեղծված չի եղել, ինքը data-ի մեջ է։ Այսինքն երբ որ ինքը ուզում է TMP-ն ջնջի, TMP-ն ջնջելու բան չկա, destructor չի կանչվում։ Ինչի համար, որովհետև TMP-ն null pattern-ը է։ Մենք գիտենք move constructor-ը իրականացումը ոնց է, երբ որ դու move constructor-ը իրականացնում, դու կլանում ես այդ ամեն ինչ, այսինքն կատարվում է shell copy, ինչը որ օբյեկտը ունի, փոխանցված օբյեկտը ունի, դու կլանում ես այդ ամեն ինչը, վերագրում ես քեզ pointer-ի տեսքով, թե կուս ցույց ես տալի կամ վերցնում ես հասցեն նախորդ օբյեկտը, որը փոխանցվել էր, մաքրում ես։ Մաքրել ասվածը բարդ տիպերի մասին է։ Հիմնականում լիքը գրքերի մեջ ասում է, որ primitive տիպերի համար նույնիսկ այդ մաքրումը տեղի չի ունենում, այսինքն եթե ունես size ու ունես capacity vector-ի օրինակով, կարաս իրանց հանգիստ թողես, որովհետև իրանք ստեկում են, իրանք մաքրվելու են, էլի կոպիտ ասես, բայց որպես հմուտ ծրագրավորող դուք կարաք մաքրեք։ Հիմա երբ որ պատկերացրեք մի հատ հաջորդ օրինակը, ուսային օրինակներ, երբ որ մենք անանուն ենք move անում, այսինքն move constructor-ի կանչի համար կարաս երկու ձև օգտագործես, երբ որ անանուն օբյեկտը ստեղծես r value ձևի կամ ֆունկցիա վերադարձնի r value, կամ կարաս std move անես, std move-ը template ֆունկցիա է, որը շատ առաջին հայացքից շատ պրիմիտիվ գործողություն է անում, հեսա իրականացումը կգրեմ իրա։ Բայց միջև իրականացման եկեք պատկերացնենք, ունենք std string, strl-ի անունով վերագրած hello։ Հիմա std string strl 2-ս եմ գրում, ու std move եմ անում strl-ն, cout եմ անում ստորն։ Ինչ կտպի ձեր կարծիքով։ Կախված իմպլեմենտացիայից, այսինքն փոքր չափի դեպքում ստեկում տեղավորված է ունի մուվի հարցը։ Լավ է խորանում, դզեց։ Լավ, պատկերացրու, տենց չի իրականացրած, քո իրականացրած string-ն է, որը պահում է չարաստանի, տենց վերցնում ես հիպից։ Ինչ կտպի ստեղ։ Դատարկ թող։ Բոլորը համաձայն եք։ Այսինքն ստրեյ սայզը կարա լինի 0։ Կարա չէ, 0 է։ Այսինքն implementation defined-ը ավելի շատ։ Եթե սայզը ստեկում ապահվում, ինքը կարա նաև լինի, էլի 5 ցուստը։ Այսինքն դու չես կարա սրա վրա հույսը դնես, որովհետև այդ իրականում implementation defined-ը։ Բայց ստրեյը, բացի այդ քո թվարկած case-ից, եթե ինքը փոքր չափի է կամ թեթև քաշային string-ը, ինքը sense tenens սա դատարկ տողա տպելու։ Այսինքն կատարվել է տեղափոխություն, որպես այդպեսին տեղափոխություն է կատարվել։ Ստրեն տեղափոխվել է ստրե 2-ի մեջ, այս կետում մենք ասել ենք, որ մենք այլևս կարիք չունենք ստրեի։ Մեզ ստրեն այլևս պետք չի։ Այստեղ դու move-ը օգտագործում ես, դու ակնհայտ նշում ես, որ քեզի դա այլևս հարկավոր չի։ Հաջորդ օրինակը ունես, ենթադրենք մի հատ class, ինչ-որ նոթերի համար, որի պարամետրական կոնստրուկտոր ես գրում, ստանալու է std string by value, բայց text, ու ստեղ ուրիշ ֆունկցիոնալ կունենա ու private
դաշտում կունենաս std string հայտարարված տեքստ անունով մի հատ member։ Այս node class-ի իմաստն էնա, որ պատկերացրեք, ուզում եք փոխանցեք իր constructor-ին տող, այդ տողը copy արվի, move չարվի, բայց move արվի իր բանի մեջ, այսինքն մի հատ copy state-ը չունենա, մի հատ copy իր բանի մեջ իրականացնես։ Ո՞վ ասում։ Underscore-ի համար հա կա ու շատ տեղերում կարակտերս հանդիպեք երկու underscore-ով։ Հիմա պատկերացրեք նոթը իրականացում որպես տվել եմ հետեւյալ ձև, եկեք հենց մեջ իրականացնենք, ուզում եմ ես m տեքստին վերագրեմ, տեքստին վերագրեմ ես եկած տեքստը, բայց move անեմ իրան։ std ոչ թե copy անեմ, այլ move անեմ հետեւյալ տեքստը։ Լրիվ նորմալ գործողություն է, ճիշտ է։ Աստեղ էլ այս ձևավորները դնենք։ Հիմա, այստեղ հարց է ծագում, եթե այս տեքստը տալիս ես, դու վերցնում ես user-ից ու փոփոխության ենթակա չի լինելու ինքը։ Պետք է հայտարարվի const։ Ճիշտ է։ Այսինքն տեքստը, որը դու ընդհանրապես copy ես անելու ես node-ից մեջ, node ծրագիր ես գրել, որ copy ես անելու user-ը input-ը ավարը, դու պրոստը բան ես անելու, node class-ից մեջ ես սպայելու։ Copy-ն ես վեկանում, որովհետև ինքը ընդ է կարա փոփոխություն անի, դա ավելի ժամանակատար գործողություն կլինի քո մոտ։ Հիմա ի՞նչ տեղի կունենա, compile կանցնի ես կոդը, թե՞ չէ։ Ինչ է։ Լավ ես ասում, խի։ Const-ը const member-ը move ենք անում, ճիշտ է։ Այսինքն compile error կանցնի, compile error կտա, եթե դու constant ես տվե ու փորձում ես դա դատարկես։ Այստեղ այնս պարադոքս է, էլի։ Դա copy անում։ Դրա համար պետք է իրա std move-ի իրականացումը նայենք, թե ոնց է։ Այսինքն merge-ը նշում է sense մի հատ հետաքրքիր փաստ, որ std move-ը չի կատարում տեղափոխման գործողություն։ Ինքը ուղակի ինքը պրոստը կհաստանում ապրես։ Այսինքն իր համար ավելի հետաքրքիր անուն կարա իմ որոշային r value cast։ Նույնիսկ նշում է այնպես r value cast sense։ Չէ՞։ Ասում եմ ավելի հետաքրքիր կլիներ իր անուն դնային r value cast, որովհետև ինքն ընդհանրապես r value-ի է հաստանում եկած տիպը։ Չէ, սա մի խառնի move constructor-ի հետ, սա std move ֆունկցիան է։ Սա ստեղծում է r value, որպիսի ինքը փոխանցի քո std բան move constructor-ին։ Այսինքն փաստացի move std move-ը չի կատարում տեղափոխություն, ինքը սարքում է r value, պատկերացրու են վեկտորի pushback-ը, երբ որ ես pushback էի անում, այսինքն այդ տեղափոխության համար անհանգստանում է այս pushback ֆունկցիան, որը ստանում է ուն բան r value reference, r value reference-ը ստանում ինքը, ես էլ ապահովում եմ այդ r value reference-ությունը, տալիս եմ իրան std move առած, այսինքն std move-ը std move-ես անում ստրան, ինքը այս կետում սարքում է r value, այս կետում փոխանցում է հետի բանին, վեկտորին։ Ինքը ոչ մի փոխանցում չարեց իտոգում։ Move չի անում։ Դա պարադոքս։ Այսինքն հասկացանք, որ std move-ը չի անելու move։ Ինչ է տեղի ունենալու ստե, բայց եկեք parse դարձնենք, էլի հա չի անում, չի անում։ Ինքը իրականում սարքում է r value։ Այսինքն ապրես const r value-ը սարքում ինքը։ Դառնում է const r value, որը որի համար կանչվելու է համապատասխան ֆունկցիան, այսինքն եկեք std move-ի իրականացումը գրեմ, remove reference, remove reference-ը էլի type trace-ը, հեսա իրականացումը իրականացումը գրեմ, primitive իրականացում իրականում ունի, ինչ նշանակում է, ասում է բան reference-ը թանում է, էլի, այսինքն երբ որ դու remove reference-ի օգնությամբ ստուգես int-ը ու int reference-ը,
Ինքը երկուսն է նույնն է տալու էլի, այսինքն true-ը տալու։ Եթե էսի type trace-ի օգնությամբ ստուգեմ։ Ուզում եք գրեմ էդի ոնց է։ Պարզ է, չէ՞։ Հիմա էսի ինչը որ ես իրականացնում եմ, հիմա գրում եմ համարյա 90%-ով նույն ստանդարտի իրականացումն ունեմ, այնտեղ մի քանի բան տարբեր կարա լինի, էլի։ Move որը ստանում է տը reference param ու return-ը անում static cast արած այստեղ type-ն էլ է գրվում type-ը որպես reference այստեղ ինքը ունի պատկերացրեք մի հատ member-ը structure-ն որը մենք վերադարձում ենք որպես r value move the reference param return եմ անում static cast արած կամ եկեք ավելի սիրուն ձևով գրենք sense ու return ենք անում արդեն sense ավելի գեղեցիկ էլի դառնում static cast արած ստեղ մենակ մի բան է պետք ավելացնել, որ որպեսի կամպիլատորը սա չխառնի ինչ որ կլասի member-ի հետ, պետք է էլի type name գրենք, ճիշտ է։ Type name։ Ես type name-ը պարտադիրա նույնը ստեղ։ Type name։ Որպեսի չխառնի կամպիլատորը, մենք հասկացանք նախորդ դասերին, որ կամպիլատորը կարա չհասկանա, որ դա տիպի հայտարարություն է։ Հիմա ինչի համար ենք մենք ստեղ վերադարձնում reference։ Ով կարա ասի, կամ ինչի ենք մենք remove անում reference տիպը, հետո վերադարձնում r value։ Շատ հետաքրքիր բացատրություն ունի։ Նախորդ դասին, որ deduction-ի ժամանակ խոսում էինք, ի՞նչ կապ ունի։ Եթե ես փոխանցել եմ ստեղ r value-ի reference-ը, ի՞նչ կապ ունի։ Խի r value-ի դեպքում էլ remove անես։ Նայեք։ Հիշում եք նախորդ դասին, որ խոսացինք, երբ որ universal reference-ը սպասում քո ֆունկցիան, ու դու փոխանցում ես r value կամ l value reference։ Ճիշտ է, l value reference-ը իր փոխանցում դա միակ դեպքն էր դառնում, որ այս t-ի տիպը դառնում էր int reference, չէ՞։ Հիշում եք։ Այսինքն այս կետում, եթե ես իրան փոխանցեմ l value reference կամ l value էական չի, r value չփոխանցեմ, իրան փոխանցեմ l value reference, ինքը դառնալու է այս t-ն l value reference։ Այդ reference-ությունը ես պետք է հանեմ, եթե այդ reference-ությունը չանեմ չի աշխատի, այսինքն ես չեմ կարող reference ստեղծեմ։ Բայց value-ի դեպքում ինչի համար r value-ի դեպքում էլ գիտենք, որ մենք param-ը դառնում էր reference, ճիշտ է, բայց param-ը դառնում է reference, մենակ այս կետում։ Եթե ես իրան փորձեմ ուրիշ ֆունկցիային ուղարկեմ կամ return անեմ, ինքը էլի l value-ա դառնում։ Դու դա պետք է ապահովես, որ ինքը միշտ մնա r value։ Դրա համար ես remove եմ անում reference-ը, որպես ինքը հստակ այս տիպով հետ ուղարկվի r value-ով։ Մի քիչ իրականում բարդ է, բայց ավելի պարզացված կարա պատկերացնեք, էլի։ Այսինքն ստանում եմ ցանկացած տիպ, ես իրան սարքում եմ, cast եմ անում r value-ի։ Всё, ուրիշ բան չկա այդտեղ, տարբերություն չկա։ Այսինքն կարա այս ամեն ինչը մի հատ մոռանալ, ուղղակի ես return անեմ static cast արած t reference-ի այս ամեն ինչը։ T reference reference-ի կներեք, sense։ Remove reference-ը իրանից ներկայացնում է structure-ը։ Սա իրականացումը ցույց տամ ոնց է։ Էլի template type name տեյա struct remove reference ու իրա մեջ type def արած t որպես type։ Այդ type-ը ես նույն type-ն է, ինչ որ ստեղ գրել եմ, հեսա։ Նույն type-ն է, այսինքն այս type-ը reference սարքած, էլի error value սարքած։ Նույնը իր բաներով, սպեցիալիզացիաներով մի հատ l value-ի համար, մի հատ r value-ի համար, այսինքն այստեղ կարա լինի որպես l value ստացող t,
էլի սարքի տե ինքը սովորական ու էրվալյու ստացող տե էլի սարքի տե սովորական։ Վարդություն չկա, էլի։ Այսինքն, այս ֆունկցիայից արդեն պարզ է դառնում, որ ստեղ երբ որ ես std move-ը մանում տեքստը, որը կոնստանտ է, ինքը նոթի համար, string-ի համար կանչելու է ոչ թե move constructor-ը, եկեք մենք string-ի move copy constructor-ները գրեմ, սա copy-ն է, ճիշտ է։ Հիմա նույնը սրա move-ը կունենա հետևյալ տեսքը։ Move-ը մանում տեքստը, տեքստը իրանից ներկայացնում է const std string text, constant parameter-ը, գալիս է որ move-անի, այսինքն error value-ը սարքելուց հետո։ Տեսնում ես որ սա const չի։ Այսինքն ինքը չի կարա error value-ին bind-անի սովորական constant-ով։ Հետևաբար իր համար կանդիդատը համարվում սա։ Կանչում է move constructor-ը, հետևաբար ի՞նչ է տեղի ունենալու։ Այսինքն եկեք սա մաքրեմ մի հատ ավելի primitive օրինակով ցույց տամ։ Երբ որ ես գրեմ const string ստրն հավասար է C++ ստրը երկուսին վերագրեմ std move արած ստրն ու հաջորդ կետում սիաութանեմ ստրն C++-ը չի ջնջվի։ Պատկերացրեցիք։ Կոնստանտ է մնում, այսինքն size-ն էլ երբ որ ստուգեմ, էլի հստակ մնալու է։ Բայց չունեմ ես ոչ compile error, ոչ runtime error, ոչ linking error, ոչ մի բան չունեմ։ Այսինքն դուրս եկավ անհասկանալի մի հատ իրավիճակ, երբ որ հայտարված ֆունկցիա ունենք ստանդարտից դուրս եկած, որը չի կատարում այն ինչ որ պահանջվում է, բայց լրիվ նորմալ է, որովհետև հասկանալով std move-ի տակի կոնստրուկցիա, մենք պատկերացնում ենք, որ ինքը ոչ մի բան sense-ից move չպետք է անի։ Ինքը ուղղակի հաստա անելու error value-ը։ Միջով forward-ին անցնել է, եկեք հասկանանք ինչ դաս կարանք քաղենք մենք այս բանից move-ից, էլի, ինչ հասկացան։ Որ նախ եւ առաջ, եթե մենք move գործողություն ուզում ես ի՞նչ ասու էդի։ Բանա, եթե մենք ուզում ենք move գործողություն կատարել, պետք է օբյեկտը հայտարարել const, դա մեկ, ճիշտ է։ Եվ երկրորդը, որը հասկացանք, որ std move-ը ընդհանրապես move operation չի կատարում, այլ կատարում է cast, որ cast-ը անում error value-ի։ Բայց մենք ընդունված է ասել, որ ինքը std move-ը անում, էլ։ Հիմա հաջորդը նույն պատմությունը կա նաև std forward-ի հետ։ Բայց միջով այդ պատմությանը անցնել եկեք հասկանանք ինչ է անում std forward-ը։ Պատկերացրեք հետեւյալ կլաս ունենք։ Դատարկ է, բայց պատկերացրեք դատարկ չէ, այսինքն լիքն է, էլի։ Իր անդամներով եւ այլն եւ այլն։ Ուղղակի այդքան չգնենք, որ կենտրոնանանք ավելի շատ forward-ի վրա։ Ունենք մի հատ void վերադարձնող foo ֆունկցիա, որը ստանում է const, նորմալ է, չէ՞, այսինքն ստանում եմ l value reference, որը կոնստանտ է հայտարարված։ Հաջորդը void foo person reference, ուղղակի RGS։ Կարամ ունենամ sense բան, թե՞ չէ։ Կարամ, իհարկե ունենամ։ Այսինքն սա կոպիտ ասած read only է, սա write, հա, նու read write էական չի, այսինքն սա անով ես կարամ մենակ տվյալ օբյեկտը ստանամ, իրան կարդամ, բայց փոփոխության ենթակա չի, սրանով կարամ գրեմ, այսինքն փոփոխության ենթակա է մեզ RGS օբյեկտը։ Եվ երրորդ տարբերակը, որպեսի կարողանամ կատարեմ move operation, այսինքն շատ հանգիստ կարամ այս ֆունկցիայի վրա կանչեմ std move անեմ l value օբյեկտ ու ինքը կանչի այս ֆունկցիան։ Սենց գրեմ, եկեք լավ, error value գրեմ։ Ունեմ երեք հատ ֆունկցիա, ճիշտ է։ Երեք հատ իրականացում ֆունկցիայի, ունեմ class person։ Հիմա նա մաքրեմ, նա parser, չէ՞։ Move-ը։ Ինչի՞ եմ ասում parser, որովհետև forward-ը դուք պետք է իրականացնեք։ Հիմա main-ում ստեղծում եմ person տիպի օբյեկտ,
ստեղծում եմ const person տիպի obj2 անունով երկրորդ օբյեկտը։ Ունեմ ֆունկցիայի գերբերման 3 օրինակ։ Կանչում եմ foo ֆունկցիան obj-ով։ Ձեր կարծիքով ո՞ր ֆունկցիան է կանչվում։ Սա թե սա։ Բակինը։ Ինչի համար։ Լավ, ինչի համար ես չեմ ստանում ambiguity այս կետում։ Չէ, որ եթե s-ի չլինի, սա լրիվ նորմալ է իր համար կանչելու։ Ապրես, ինչի համար է priority-ը, ոնց է ասոցացվում այդ priority-ը։ Ապրես, այսինքն non-const-ի կոպիտ ասած կամպիլատոր իր կողմից այս կետում մի հատ const-ը ավելացնելու այդ օբյեկտին, էլ է։ Ինքը ավելացում է։ Դրա համար priority-ը կտաս սրա։ Այսինքն, երբ որ ես փոխանցեմ ոչ const օբյեկտ, կանչելու է սա։ Եթե նույն գաղափարով փոխանցեմ իրան obj2-ը, կանչելու է առաջի ֆունկցիան։ Ու հետևաբար, եթե փոխանցեմ սա, կանչելու է այս մեկը։ Հիմա ենթադրենք, ուզում եմ իրականացնել մի հատ ֆունկցիա, որի մեջ էական չի ես, որ արգումենտը կփոխանցեմ, այդ ֆունկցիայի մեջ կանչվի համապատասխան ֆունկցիաներից մեկը։ Այսինքն, այդքան չընդհանրացնեմ, որովհետև եթե ես դա արգումենտների քանակը շատացնեմ, սենստենց այնտեղ արդեն ֆունկցիաների տեսակները շատանալու է, այսինքն 3 արգումենտի համար 3 օրինակ է, 2 արգումենտ, կներեք, 2 1 արգումենտի համար 3 օրինակ է, 2 արգումենտի համար արդեն 9 օրինակ ունենալու է։ Գրում եմ մի հատ ֆունկցիա, հենց ստեղ եկեք գրեմ։ Առաջինը ինչ պետքա հաշվի առնեմ, պետքա լինի ինքը template ֆունկցիա, ճիշտ է։ Forward իրականացնելու համար հեսա այդ ռուլերը կգրեմ, էլի, թե ինչ անհրաժեշտ։ Մու եմ գրում սրա անունն էլ։ Ինչի համար այս սինտաքսով, որովհետև մենք հասկացանք նախորդ դասին, որ ինքը որպես այդպեսին դիտարկվում է universal reference, այսինքն փոխանցելով L value reference կամ L value object, ինքը դիտարկվում է որպես L value, փոխանցելով R value ինքը դիտարկվում է որպես R value։ Լրիվ օքեյ է այս կոդը գրելու համար։ Ու ինչ եմ անում, ֆուն կանչում եմ, ճիշտ է, forward, տիպը ինչ տիպ է լինելու, տե, փոխանցած arrays-ը։ Ինչա տեղի ունենալու։ Երբ որ կանչում եմ move ֆունկցիան, փոխանցում եմ obj2-ը, կանչվելու է կոնստանտ վերսիան։ Երբ որ փոխանցեմ obj-ն, կանչվելու է ոչ կոնստանտ վերսիան։ Երբ որ փոխանցեմ, ենթադրենք r value, այսինքն person ուղակի r value կամ std move անում, կանչվելու է արդեն երրորդ վերսիան համապատասխան ֆունկցիայի։ Հա, մույա։ Չէ, մուն էս պիսի։ Մուն կանչում եմ, person եմ փոխանցում։ Template ֆունկցիայա։ Ստա։ Ֆույի դեպքերն էին քննարկում, բայց հիմա մույի մի ֆունկցիայի շնորհիվ ես ըստ տիպի փոխանցելով դեդյուս է անում այն տիպը, որը պետք է, այսինքն կլանում է։ Հիմա ո՞նց է աշխատում std forward-ը, ո՞նց է ինքը հասկանում տիպը, ո՞նց է եկել, ով կարա պատկերա, այսինքն որտեղ է թաքնված այդ այն կոդը կոպիտ ասած, որը պահում է։ Նայեք, ստեղ մի հատ հետաքրքիր նյուանս կա, որ նախորդ std move-ի ժամանակ ես ասացի, որ երբ որ ֆունկցիան փոխանցվում է r value, ճիշտ է, r value-ը էսի, սա դեդյուսա եղե որպես int, ենթադրենք int են փոխանցել, այսինքն փոխանցել եմ 5, ոչ թե person, սա r value-ը, ճիշտ է, սա դեդյուսա եղել որպես int, սա դեդյուսա լինում որպես int reference, ճիշտ է, ճիշտ է, էսի, բայց հաջորդ կետում, եթե ես foo-ի մեջ փոխանցում եմ arrays-ը,
առանց սրա։ Այս թե դեմ ովով։ Ինքը փոխանցվելու է, կանչվելու է որպես մեջտեղինը։ Պատկերացրիք։ Չէ, մեջտեղինը։ Հենց էտա տարբերությունը։ Էրվալյու է դարձնում։ Հա, այս կետում կարա այսի կանչի։ Հա, այս կետում կարա, այս թե դեմ ուվը սենց թենես սարքելու, առանց կնդիշնի։ Փոխանցում ուղակի է ռեջեսը։ Այսինքն, մենք գիտենք, որ RHS-ը ինքը int reference reference-ը, R value-ը, փոխանցում ենք foo-ին, հասկանալով, որ ինքը int reference reference-ը, բայց կանչվում է այսի, այսի, L value-ովը։ Այսինքն, ցանկացած կետում, երբ որ դու R value-ն օգտագործում ես որպես deduction, այսինքն ինքը պարզվել է ֆունկցիայի պարամետր որպես r value, բայց դու իրան օգտագործում ես մեկ այլ ֆունկցիային փոխանցելով, ինքը դիտարկվել է որպես l value։ Դա միշտ հիշեք։ Եթե դու իրան ուզում ես տարեշնի օգտագործես որպես r value, իրան պետք է std move անես։ Այսինքն ստեղծես իրանից էլի r value։ Դա խիստ օրենք է, էլի։ Բալավ, այդ դեպքում ո՞նց է forward-ը հասկանում այդ ամեն ինչը, որ սա որպես պարամետր, սա որպես պարամետր դեդյուս է եղել int reference reference, որ կանչի դրա համար։ Այսինքն move չես անում։ Ո՞նց է անում այդ համեմատությունը։ Որտեղ է թաքնված իր այդ բանը։ Նայ, օրինակ տարբերությունը։ Չէ, նայես թե մի հատ տարբերություն move-ի, նայք ցանկացած տեղ pa facto են ֆիզիկապես դու որտեղ move ես հայտարարել, կարաս օգտագործես forward։ Եթե քեզի օրենքը չի սահմանափակում։ Տարբերությունը կայանում է նրանում, որ սրա սինտաքսը մի հատ էլ t ես դու ստուգում կատարելու։ Այդ t-ը ասեմ մի հատ է ստուգվում բացի բանից։ Move-ը առանց condition ինքը cast է անում։ Հենց տենց էլ ասվում է, էլի, մերս ասում է, եթե նա reference բանա r value cast էր, սա հանդիսանում է conditional cast, այսինքն պայման է ստուգվում նոր այդ cast-ը տեղի ունենում, այսինքն այս տեղից կախված ինքը ստուգում է արդյոք cast-անի թե չէ, ի տարբերություն move-ի։ Հետևաբար, եթե մենք ասում ենք տեղից կախված, ուրեմն այս տեղից է, տեղի մեջ է թաքնված այդ ամեն ինչը, իր մասին ինֆորմացիան։ Ո՞նց է թաքնված, եթե գալիս է տեն int reference, int-ի վրա եմ օրինակը բերում, որ լավ պատկերացնենք։ Եթե տեն int reference-ը, ուրեմն դա ի՞նչ է։ L value-ը, ճիշտ է։ Եթե տեն int-ը, ուրեմն ի՞նչ է։ R value-ը, վսյո։ Այսինքն encode-ը արված այդ ամեն ինչը t-ի մեջ։ Դրա համար forward-ը դա ստուգումը կատարում է, այսինքն տեն որպես տիպ իր համար ամենակարևորն է այս կետում։ Եթե տեն եկել է որպես int, վսյո, ուրեմն դա սովորական r value-ը, այսինքն իրան հանգիստ կարելի է ուղարկել, բայց եթե եկելա որպես բան, եկելա որպես L value, պետք է իրան cast անես։ Բայց այս կոնտեքստում sense tenens, նայեք, այս կոնտեքստում խիետե RHS-ով ինքը բանը չի անում տիպը որոշում, որովհետև RHS-ը L value-ա։ Դրա համար ten sense tenens մնում է ինքը նույն տիպը, ինչ որ deduce-ը եղել առաջի անգամ։ Պատկերացրեցիք։ Այսինքն մենք ինչի համար ենք առանձնացնում, մի հատ t-ի համար ենք տիպ որոշում, մի հատ param-ի համար ենք տիպ որոշում նախորդ դասին, function template deduction-ի ժամանակ։ Հենց դրա համար, որպեսզի հասկանանք, որ մենք այս t-ն ու իր պարամետրը լրիվ տարբեր տիպեր կարան լինեն։ Տարբեր ասելով չեմ ասում int to double, այսինքն կարա լինի սա int, սա կարա լինի int reference reference, կամ հակառակը կարա լինի ըստ քո փոխանցված տիպի։ Իս տեն է դեկոդը պահում է իր մեջ, ի տարբերություն պարամի, էլի։ Այսինքն տենս չի փոխում, բայց պարամը իր պահելաձևը փոխում է, որովհետև կոպիտ ասած ստացել ես 4, ոնց որ այդ 4-ը ֆունկցիայի մեջ օգտագործես, մի քիչ տգեղ է հնչում, այսինքն այդ 4-ը պետք է մի հատ TMP-ի մեջ դու պահես, չէ՞։ Պատկերացիք խնդիրը։ Եթե ունես foo ֆունկցիա, ինքը ստացել է 4,
Այս ֆունկցիայի մեջ էս 4-ը միտեղ պետքա պահվի, չես կարա այս 4-ը օգտագործես որպես այդպես ցանկացած error value տենց է։ Այսինքն եթե նույնիսկ ֆունկցիայի վերադարձվող արժեք է error value-ն, ինքը միա ստեղծում է TMP, TMP-ի մեջ պահվում է նոր այդի օգտագործում։ Դրա համար եմ ասում, որ այս սրա տիպով դու չես կարա որոշես։ Ինքը երկու type-ա, sense tenens։ Մի հատը ten, որպեսի հասկանա ինչա deduce լինում, մի հատը RGS, այսինքն հասկանա ինքը cast-ը կատարելու է թե չէ։ Հետևաբար, եթե իրան գալիս է const-ը, sense const նշեմ։ Եթե գալիս է const-ը, հիշում եք, որ t-ի տիպը sense tenens deduce-ը լինում որպես constant reference։ Այսինքն ինքը գիտի, որ այս constant reference-ը համապատասխանաբար կանչելու է const constof const person reference, հաստո, ինտեր։ Շնորհակալություն։ Նու կարաստե ինտե փոխվի, բայց եկեք եսի փոխեմ։ Const person reference։ Այսինքն deduce-ից այս t-ի տիպից։ Ինքը հասկանում է cast-անի թե չէ, այսինքն cast պետք է անի, կանի, կփոխանցի համապատասխան ֆունկցիային, այսքան բան։ Այդ cast-ը մենակ իրան պետք է երրորդ ֆունկցիան կանչելու համար։ Error value-ն կանչելու համար։ Պատկերացրիք, բարդությունը իրանից չի ներկայացնում, նշեք 4-րդ տնային որպես իրականացնել std forward։ Նսել std forward-ը ինքը իրականում լավ մեծ թեմա է, ասված այսքանով, հիմնական կաղապարը էս է։ Սա էլ std forward-ի բաններ էլ, թե ոնց է ինքը հասկանում այդ ամեն ինչը։ Նույն conditional գործողությունն է, նույն գործողությունն է կատարում error value-ը փոխանցելով, ուղղակի սա condition ստուգելով, պայման ստուգելով։ Արդյոք պետքա դա կատարել թե չէ։ Սինտաքսորեն տարբերվում են մենակ սրանից, թե չէ կարաս ցանկացած ստեղ, որտեղ օգտագործել ես std-ով, օգտագործես std forward-ը։